Շնորհակալություն։ Հարց ուզում եմ վարչապետին։ Պարոն վարչապետ, ցանկանայի պատասխանեք, ինչու դեռևս չունենք շրջակա միջավայրի նախարար, չունենք նաև բնապահպանական և ընդերքի տեսչության ղեկավար, ոլորտի պատասխանատուներ չունենք, սակայն դեռևս ունենք բնապահպանական բազմաթիվ խնդիրներ, դրանք նաև ունեցել ենք։ Այս պահին Սևանում շարունակվում է ձկնագողությունը, հատկապես մանրաձկան գողությունը, որը որ տվյալ դեպքում լուրջ վտանգ է հասցնում և էկո համակարգին, և ձկնարդյունաբերությանը։ Նաև նախկինում ունեցել ենք բազմաթիվ խնդիրներ, անցած տարիներին Սևաններ կանաչել, ջրերի աղտոտվածության պատճառով արագիլներ են սատկել, իդեպ գործը կարճվել է այս վերջերս, հանցակազմի բացակայության պատճառով վերջերս ահազանգ ստացալ օրում մարզից, որ նաև կան թերթուրներ, կարծեմ տարազույգ մետաքսագործ տեսակի, որոնք որ անտառներն են ոչնչացնում, նախկինում անտառներ էին ոչնչացնում, հիմի արդեն պտղատու ծառերի վրա են, խնդիրները բազում են, այդ խնդիրները նաև կան ոչ միայն Լոռու մարզում, Հանրապետությամբ, եթե չեմ սխալվում, ոչ տարածքում այդ թրթուրները կան, Արցախում նույնպես կան, խնդիրները բազմաթիվ են, և կցանկանայի իմանալ, թե ով է պատասխանատու լինելու այս խնդիրների լուծման համար, և վերջապես երբ ենք ունենալու շրջակա միջավայրի նախարար, նախկին նախարար այդքան վատն էր, չեղածից վատն էր, որ տենց հանեցիկ ու միջև հիմի մնում էր։ Արդյունք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Պարոն Այվազյան, շնորհակալ եմ հարցի համար, բայց ձեր թույլտվությամբ ուզում եմ միջ ձեր հարցին անդրադառնալը, մի բան ասել, որը որևէ կապ չունի ձեզ հետ, ձեր հարցի հետ, ուղղակի առիթն եմ օգտագործում, ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի պատգամավորներ, ես ուզում եմ ցավով արձանագրել, որ այս դահլիճում կան դեռևս մարդիկ, ովքեր երրորդ երկրների, չորրորդ կարգի պաշտոնյաների հետ վերաբերվում են որպես ղեկավարի, իսկ ժողովրդի վստահության քվեով ձևավորված կառավարության կամ նրա առանձին անդամի մասին կարող են խոսել հեգնանքով։ Ընդ որում խոսքը նաև այնպիսի մարդկանց մասին է, ովքեր իրենց քաղաքական կարիերան, ում քաղաքական կարիերան, ինչպես նորերս պարզվեց, հենված է մի իրողության վրա, որը լայն ժողովրդական շրջանակներում անվանում են ղազագիր։ Եվ ուզում եմ ասել նաև, որ նաև հիմա պարզվում է, որ այդ մարդիկ սովոր են հարգալից վերաբերվել միայն այն պարագաներում, երբ որ հարգալից չլինել, իրենց համար կարող է կոնկրետ ֆիզիկական սպառնալիք առաջացնել։ Եվ ես ուզում եմ ասել, որ սա անընդունելի է և համոզված է, որ հայ ժողովուրդը բոլոր այս ղազագրի վրա հիմնված քաղաքական գործունեություն ծավալող անձանց և ուժերից, այս հենց վզներից բռնելու է և այս դահլիճից ընդհանրապես դուրս է շպրտելու։ Ես դրանում այդքան չեմ կասկածում։ ներողություն եմ խնդրում, պարոն Այվազյան, ձեր ուղղակի հարցը ամբյոնին չէի կարող այլ հարցի անդրադառնալ, քանի դեռ սա չեմ ասել, ձեր նշած բոլոր հարցերի համար պատասխանատու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ընդ որում բոլոր կառավարությունները։ Հիմա տեսեք Սևանի կանաչման հետ կապված, մեր բախտը չբերեց, մեր ժամանակ կանաչեց, բայց հույս ունեմ մեր բախտը կբերի և մեր ժամանակ էլ այլևս չի կանաչի։ Նկատի ունեմ համակարգային խնդիրներ են։ Ես այս ամբյոնից իր գործունեության համար շնորհակալություն եմ հայտնել շրջակա միջավայրի նախկին նախարար Էրիկ Գլիքորյանին, և կարող եմ ասել, որ նախարարությունը գործում է բնականոն, կա նախարարի պարտականությունները կատարող, և կարող եմ ասել, որ այո, առաջիկայում կնշանակվի
նախարար, եթե ճիշտ ասած իմանայի, որ նախարարի նշանակմամբ այդ թրթուրներն առաջացել են նախարարին ազատելուց եւ նրան նշանակելուց հետո ամիջապես կվերանան, այսօր իր կուն կգնայի կնշանակի։ Շնորհակալ եմ։ Արձագանք բանալի։ Բան վարչապետ, ամեն դեպքում խնդիրներին լուծում տվող եւ պատասխանատու մարդ պետք է, կարծում եմ։ Հույս ունենանք, որ ում որ կնշանակեք, առավել ուշադիր կլինի շրջակա միջավայրի խնդիրներին եւ ռեալ լուծումներ կտա։ Իսկ եթե բնականոն աշխատում է նախարարությունը, կարող է հետագայում միացնեք մի այլ նախարարության հետ ու այլ նախարարը չդնեք, եթե տենց նորմալ աշխատում է։ Գիտեք, այդպեսի ընդհանրապես ես ձեզ մի գաղտնիք բացեմ աշխատանքային, երբ որ մենք ապագա կառավարության կառուցվածքի փոփոխություններն են քննարկում, կար առաջարկ, որ մեր կառավարությունում պետք է լինի 7 նախարարություն Հայաստանում, եւ այդ առաջարկը ուներ հիմնավորում, եւ այն ժամանակ ուղղակի նույնիսկ չքննարկեցինք այդ առաջարկը, մտածելով, որ հեղափոխական, բայց նույնիսկ մեզ համար չափից ավելի հեղափոխական առաջարկ է, բայց չի բացառվում, որ վերադառնանք այդ քննարկմանը։ Մանավանդ որ եթե պարզվի, որ դրա արդյունավետությունը հիմնավորված է, բայց սա իմիջայլոց այս պահին այդպիսի պլաններ բնականաբար չկան, ընդունում եմ ձեր ասածը, որ պետք է հնարավորինս արագ այդ նշանակումը անել։ Շնորհակալություն։ Արամ Խաչատրյան։